Գիտեք ինչ, ես հիմա բոլոր իմ հարցազրույցներում, քննարկումներում ասում եմ, որ բանակը նախորդ իշխանության ժամանակ Սեյրան Օհանյանը, երբ որ նախարար, շատ բաց ա եղել։ Պատկերացնում եք, մենք մահվան դեպքերով քննարկումներ էինք կազմակերպում, ՊՆ-ից մի 5 մարդ գալի ներկա էր, մենք վիճում էինք, մենք փաստեր էինք ներկայացնում։ Սեյրան Օհանյանը մի ծնողին կարող էր 3 անգամ ընդուներ։ Նա անգիր գիտեր այդ ծնողների գործը, հա մենք քննադատել ենք իրան էլ։ Ամենախիստն եք քննադատել Սեյրան Օհանյանին։ Շատ խիստ եմ քննադատել ես իրան, այդ մահվան դեպքերի համար, կամ ասենք բռնության դեպքերի համար, բայց հիմա որ հետ եմ նայում, մի հատ ծնող կարող է ընդունի Պապիկյանը, իր մեծությունից չհոգնած մի հատ անձ ա ինքը իրան հայտարարել։ Ոնց կարող է ինքը ինչ-որ մի հատ ծնողի ընդունի այդ նույն այդ դատախազը, չէ՞ որ չի իջնում են աշակերտների։ Բոլորը, Հա, իրենք սենց, իրենք արհեստական ինչ-որ բարդության վրա են, որ պոկվելու է, բոլորը ընկնելու են, ջախջախվեն, էլի։ Ամբողջական հաղորդումը դիտեք մեր YouTube-յան ալիքում։